Այսօր վաղճանաբանության վերջին դասն ենք միասին ունենալու, 6-րդ դասը, եւ վաղճանաբանության 6-րդ դասի վերնագիրն է վերջին դատաստանը եւ հավիտենություն։ Փորձել ենք Աստվածաշնչով հասկանալ, թեման շատ հետաքրքիր է, շատերին է հետաքրքիր, վերջին դատաստան, հավիտենություն, ընդհանրապես ինչպիսին է լինելու աշխարհի վերջը, այս մենք նախորդ հինգ դասերին անդրադարձել ենք մարդու կյանքի ավարտը, ինչ է իրենից ներկայացնում այս երկրի վրա, այս աշխարակարգի ավարտը, հազարամյա թագավորությանն ենք անդրադարձել նախորդ անգամ, և հիմա վերջին դատաստան և հավիտենություն։ Ուզում եմ այսօր մի քիչ շատ ենք ընթերցելու, փորձենք սկսենք առաջին Կորինթացից 15-րդ գլխից, եթե ունեք Աստվածաշունչ, ինձ հետ միասին կացեք առաջին Կորինթացից 15-րդ գլուխը և 12-ից 28-ը, մի փոքր երկար հատված, բայց շատ կարևոր ու հիմնարար հատված, ընթերցենք միասին։ Այսպես ասում սկսում հատվածը. «Իսկ եթե Քրիստոսի մասին քարոզվում է, որ մեռելներից հարություն է առել, ինչպես են ձեզանից ոմանք ասում, մեռելների հարություն չկա»։ Մի անգամից Պողոս առաքյալը խոսում է նրա մասին, որ ոմանք ասում են, մեռելների հարություն չկա, այսօր կան մարդիկ ասում են, ամեն ինչին հավատում ենք, բայց որ մեռելները հարություն կառնեն, դրան չենք հավատում։ Պողոս առաքյալն ասում է, ինչպես են ձեզանից ոմանք ասում, մեռելների հարություն չկա։ Եթե մեռելների հարություն չկա, ապա Քրիստոսն էլ հարություն չի առել։ Եվ եթե Քրիստոս հարություն չի առել, ուրեմն մեր քարոզությունն ունայն է նաև ձեր հավատքը։ Պատկերացնում եք, մեռելների հարության վրա է խարսվում ամբողջ քրիստոնեությունը։ Եթե չկա մեռելների հարություն, ուրեմն Քրիստոսն էլ հարություն չի առել, ուրեմն մեր քարոզությունը, քրիստոնեական քարոզությունը ընդհանրապես իմաստ չունի և նաև իմաստ չունի հավատքը։ Իսկ մենք էլ Աստծու սուտ վկաներն ենք դուրս գալիս, որ Աստծու մասին վկայել ենք, թե Քրիստոսին հարություն է տվել, այնինչ եթե ճիշտ է, որ մեռելները հարություն չեն առնում, ուրեմն նրան հարություն չի տվել, որովհետև եթե մեռելները հարություն չեն առնում, ապա Քրիստոսն էլ հարություն չի առել, և եթե Քրիստոս հարություն չի առել, ձեր հավատքն ու նայն է, և դուք ձեր մեղքերի մեջ եք, ուրեմն նրանք էլ ովքեր Քրիստոսով ննջեցին, կորան։ Գիտեք, չէ, այդպիսի ուղություններ կա, որ ասում են, մարդը մահացավ, վերջ։ Ուրեմն այդպես էլ կա, եթե հարություն չկա, մարդը մահացավ ու վերջ։ Բայց սա ասում է ավելի շատ ապացուցելու համար, որ այդպես չի և կա հարություն։ Ուրեմն նրանք էլ, ովքեր Քրիստոսով ննջեցին, կորան։ Եթե միայն այս կյանքում Քրիստոսի վրա հույս ունենք, բոլոր մարդկանցից ավելի ողորմելի ենք, բայց ոչ, Քրիստոսը ննջեցյալներից առաջինը եղավ, որ մեռելներից հարություն է առել, քանի որ մահը մարդով եղավ, մեռելների հարությունն էլ մարդով եղավ։ Ինչպես Ադամով բոլորը մեռնում են, այնպես էլ Քրիստոսով բոլորը կկենդանանան։ Յուրաքանչյուրն իր հերթին, նախ Քրիստոսը, առաջին պտուղը, հետո Քրիստոսին պատկանողները նրա գալեստյան ժամանակ, մենք առանձին դաս ենք ունեցել առաջին հարության մասին, որ Քրիստոսին պատկանողները հարություն են առնելու նրա վերադարձի ժամանակ։ Ապա կգա վաղճանը, երբ թագավորությունն Աստծուն ու հորը կտա, երբ կխափանի ամեն իշխանություն, ամեն պետություն և զորություն, որովհետև Քրիստոսը պետք է թագավորի, մինչև որ բոլոր թշնամիներին իր ոտքերի տակ դնի, վերջին թշնամին, որ կխափանվի, մահն է, որովհետև Աստված ամեն բան հնազանդեցրեց նրա ոտքերի տակ, բայց երբ ասում է, ամեն բան նրան հնազանդեցրեց, պարզ է, որ բացի Աստծուց ամեն բան հնազանդեցրեց։ Երբ ամեն բան հնազանդվի նրան, այն ժամանակ որդին ինքն էլ կհնազանդվի նրան, որ ամեն ինչ հնազանդեցրեց նրան, որպեսզի Աստված լինի ամենը ամենում, ամեն ինչը ամեն ինչում։ Այսպիսի հրաշալի հատված, որ Պողոս առաքյալը հիմք է դնում այն վարդապետությանը, որ չլսեք մոլորեցնողներին, այս կյանքից հետո կա կյանք, և բացի այն, որ մարդը շարունակում է իր գոյությունը մահից հետո, կան նաև հարություն, այսինքն մի օր մահացածները հարություն են առնելու։ Գիտեք, շատ հետաքրքրական է, որ երբ որ Տեր Հիսուսին ասեցին, ինչով կարաս ապացուցես, որ քո ասածները ճիշտ են, իր ամբողջ ուսուցումները դրեց կշեռքի մի նժարի վրա, մյուսի վրա դրեց իր հարությունը, ասեց, մեկ նշան է միայն ձեզ տրվել, հովնան մարգարեի նշանը, որ երրորդ օրը հարություն առավ, լավ,
գետի այդ ձկան փորից դուրս եկա, բայց ինքը խոսում էր իր հարության մասին, եւ դրա համար իր խաչելությունից ու մահվանից հետո, գերեզման դրվելուց հետո բոլորը սպասում էին երրորդ օրվան, եւ նա երրորդ օրը հարություն առավ, դրա համար բոլորը հավատացին, որովհետեւ ակնհայտ էր, որ իր ասածը տեղի ունեցավ, եւ նա հարություն է առել, եւ կա հարություն։ Հիմա գանք հայտնություն 20-րդ գլուխ, առաջին 6 խոսքերը մենք նախորդ անգամ ընթերցելենք, բայց կրկին ընթերցենք։ Հովհաննես առաքյալն արդեն հայտնության գիրքը, տեսա երկնքից իջնող մի հրեշտակի, որ անդունդի բանալին ուներ և մի մեջ շղթայի ձեռքին, նա բռնեց վիշապին, այն առաջին օձին, որ դևն է և Սատանան, և 1000 տարով կապեց նրան, սա տեղի ունենում Քրիստոսի վերադարձի ժամանակ, 1000 տարով կապեց, դրանից առաջ Հակաքրիստոսը և Սուրբ Մարգարեն արդեն կցվել են կրակել լիճը, նրանք կրակել լիճի առաջին բնակիչներն են լինելու, Հակաքրիստոսը և իր Սուրբ Մարգարեն։ Հիմա բռնեց վիշապին հրեշտակը, այն առաջեցին, որ դևն է և Սատանան, և 1000 տարով կապեց, նրան գցեց անդունդը, փակեց ու վրան կնիկ դրեց, և որ այլևս ազգերին չմոլորեցնի, մինչև 1000 տարի լրանա, դրանից հետո նա փոքր ժամանակով պետք է արձակվի։ Տեսա աթոռներ, որոնց վրա նստողներին դատելու իշխանություն տրվեց, տեսա նաև այն հոգիներին, որոնք գլխատվել էին Հիսուսի վկայության ու Աստծո խոսքի համար, և նրանց, որոնք չերկրպագեցին գազանին, գիտեք հայտնության 13-րդ գլուխը խոսում է սրա մասին, որ վերջին ժամանակներում, Հակաքրիստոսի թագավորության ժամանակներում, իր գահակալման ժամանակներում, որ այս համաշխարհային տիրապետությունն ունենալու, ստիպելու է մարդկանց, որ նաև Սուրբ Մարգարեն համոզելու է, նշաններ է ցույց տալու, մի խոսքով գերբնական, այսպեսի մոլորեցնելու է իր ճարտար լեզվով և հրաշքներով ու նշաններով, փորձելու է այնպես անի, որ մարդիկ երկրպագեն գազանին, բայց նրանք, ովքեր չերկրպագեցին գազանին, ոչ էլ նրա պատկերին, չընդունեցին նրա դրոշն իրենց ճակատին, ոչ էլ իրենց ձեռքին, նրանք կենդանացան ու Քրիստոսի հետ 1000 տարի թագավորեցին, իսկ մնացած մեռելները չկենդանացան մինչև 1000 տարին լրանա, սա է առաջին հարություն, երանելի և սուրբ է նա, ով բաժին ունի առաջին հարության մեջ, նրանց վրա երկրորդ մահ իշխանություն չունի, նրանք Աստծո և Քրիստոսի քահանաները պիտի լինեն, և նրա հետ 1000 տարի պիտի թագավորեն, երանելի է նա, ով առաջին հարության մեջ բաժին, բոլոր Քրիստոսով ննջածները առաջին հարության մեջ բաժին ունեն, բայց մնացածը, հիմա քանի որ իմ դասը առաջին հարությունը չի, առաջին հարության մասին խոսել ենք, երկրորդ հարությունն է, վերջին դատաստանը և հավիտենություն, մենք տեսնում ենք, որ այստեղ խոսվում է նաև նրա մասին, որ մնացածը, նայք 5-րդ խոսքը, մնացած մեռելները չկենդանացան մինչև 1000 տարին լրանա, ինչ է սա նշանակում, սա նշանակում է, որ 1000 տարին լրանա, մնացած մեռելները նույնպես հարություն են առնելու, բայց արդեն իրենց երանելի չի ասում, և մենք պիտի տեսնենք, ինչ է լինելու այս մարդկանց հետ, և ամենակարևոր այս դասի մեջ, որպիսի հասկանանք, ինչպես է լինելու դատաստան, ինչպես է որոշվելու, ովքեր են հարություն առնելու կյանքի համար, ովքեր են հարություն առնելու հավիտենական տանջանքի համար, ինչպես է սա որոշվում, կրկին անդրադառնանք Աստվածաշնչին, Հովհաննեսի ավետարան 5-րդ գլուխ, 21-ից 29 խոսքերը, Տեր Հիսուսի խոսքերն են սրանք, որովհետև ինչպես հայրն է մեռելներին հարություն տալիս և կենդանացնում, այնպես էլ որդին, ում կամենում է, կենդանացնում է, հայրը ոչ ոքի չի դատում, այլ դատելու ողջ իշխանությունը տվել է որդուն, որպիսի բոլորը որդուն պատվեն, ինչպես հորն են պատվում, ով որդուն չի պատվում նաև հորը, ով ուղարկել է նրան։ Պատկերացնում եք, Տեր Հիսուսը կանգնել է իր մասին ախոսում, եթե մենք մեր մարդկային պատկերացումով նայենք, ասենք, շատերը ասում են, չէ, Հիսուսը Աստված չի, մոլորեցնողներ կան, որ ասում են, Հիսուսը Աստված չի, երրորդությունն են մերժում, և պատկերացրեք, մեկը կանգնել է ասում է, ինձ պիտի պատվեք այնպես, ինչպես երկնային հորն եք պատվում, ով ինձ չի պատվում, նրան չի պատվում, որովհետև նա է ինձ ուղարկել։ Միայն Աստված կար այս խոսքերը ասի, միայն, որովհետև գրված է, որ
այս խոսքերը աստվածաշնչում պիտի մենք, եթե չենք կարողանում ամբողջովին հասկանանք, գոնե պիտի հավատանք այս խոսքերին, հայտնապես մեծ է աստված պաշտության խորուրդը, գաղտնիք կա այստեղ, որ խորուրդ կա, որ մենք չենք կարող մինչև վերջ հասկանալ, սա մեծ խորուրդ է, աստված հայտնվեց մարմնով, ինչպես կարող էր դա տեղի ունենալ, աստված կարող էր դա անել և արեց դա, և ահա կանգնած այս խոսողը հենց աստված էր, որ ասում էր, որդուն պիտի պատվեք, ինչպես հայրն է կենթանացնում մերել էին, այնպես ես կարող եմ կենթանացնել, որդուն պիտի պատվեք, այնպես ինչպես հորն եք պատվում, ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ ձեզ, հիմա նայեք դատաստանը ինչպես է լինել, ով լսում է իմ խոսքը, և հավատում ինձ ուղարկողին հավիտենական կյանք ունի և չի դատապարտվի, այլ մահից կյանք է անցել։ Ճշմարիտ ասում եմ ձեզ, որ ժամանակը կգա և արդեն իսկ եկել է, մերելները կլսեն Աստծու որդու ձայնը և ովքեր կլսեն, կապրեն։ Ինչից է կախված փրկությունը, ասում եմ իմ խոսքը լսելուց և ինձ ուղարկողին հավատալուց։ Հավատում ես Աստծուն, հավատում եք Աստծուն, Տեր Հիսուսը ասում էր, Աստծուն հավատալ նշանակում է իմ խոսքերը լսել։ Որ մարդիկ ասում են, ես իմ Աստված ունեմ, ինձ պետք չի Հիսուսի սովորացրածները, իրանք ասում են, ես Աստծուն չեմ հավատում։ Չէ, իրանք Աստծուն հավատում են, բայց այն Աստծուն չեն հավատում, որի մասին Հիսուսն էր խոսում։ Հիսուսն եկավ, ասեց, ես եկել եմ, որ ձեզ հայտնեմ հորը։ Հոր մասին որտեղից գիտեք։ Այն մարդիկ, որ ասում են ամեն մեկը իր Աստվածն ունի, իրանք այդ Աստծուն հարմարացնում են իրենց ապրած կյանքի։ Աստված ասում է, դուք չեք կարող ինձ հարմարացնել ձեր ապրած կյանքի, դուք պիտի հարմարվեք ինձ, ոչ թե ինձ հարմարացնեք ձեր ապրած կյանքի։ Եվ ամենավտանգավոր խոսքը սա է, ես իմ Աստվածն ունեմ, ինձ մի ասեք Աստվածաշունչը։ Տեր Հիսուսն ասեց, իմ խոսքերը լսեք, որտեղից լսենք իր խոսքերը Աստվածաշնչից, որտեղից ընդհանրապես գիտենք Հիսուսի մասին։ Դրա համար գիտեք Սատանայի ամենամեծ հարձակումը որտեղ է։ Ինքը գիտի ոնց կործանի մարդուն, ինքը կասկածի տակ դնում Աստվածաշնչի բացարձակ ճշմարիտ լինելը։ Հենց դու կասկածեցիր Աստվածաշնչի վրա, հավատքի ուրիշ աղբյուր չկա, որտեղ խոսքն ասում է, հավատքը լսելուց է, լսել է Քրիստոսի խոսքից կամ Աստծո խոսքից տարբեր թարգմանությունների մեջ տարբերագրած, բայց նույնն է դա։ Ճշմարիտ ասում եմ ձեզ, որ ժամանակը կգա և արդեն իսկ եկել է, մեռելները կլսեն Աստծու որդու ձայնը ու ովքեր կլսեն, կապրեն, որովհետև ինչպես հայրն է կյանքի աղբյուր, այնպես էլ որդուն դարձրեց կյանքի աղբյուր, և նրան իշխանություն տվեց մարդկանց դատելու, որովհետև նա մարդու որդին է։ Մի զարմացեք, որովհետև ժամանակ կգա, երբ բոլոր նրանք, որ գերեզմաններում են, կլսեն նրա ձայնը, ովքեր բարիք են գործել, հարություն կառնեն կյանքի համար, իսկ նրանք, ովքեր չարիք են գործել, հարություն կառնեն դատաստանի համար։ Ահա թե ինչպես է լինելու, ամբողջը փրկությունը կախված է Քրիստոսի խոսքերի հանդեպ մարդու վերաբերմունքից։ Նայեք, ավելի մանրամասն Հովանու ավետարան 12-րդ գլխում է գրված, քանի որ վերջին դատաստանի մասին ենք խոսում, մեր նպատակը այս դասի այնպես անել նա, որ մարդիկ չկանգնեն հազարամյայի վերջին հարության ժամանակ։ Մենք տեսնենք, ենտեղ լավ չի լինելու։ Երանելի են նրանք, ովքեր բաժին ունեն առաջին հարության մեջ, Քրիստոսինները առաջին հարության մեջ բաժին ունեն։ Եվ այս դասի նպատակն է, որ մարդը լսի ու հասկանա, իսկ ինչից է կախված ինքը որ հարությանն է մասնակից լինելու։ Ահա մի հատված կարդացինք Հովանու 5-րդ գլխից, հիմա 12-ից ընթերցենք, 12-ի 41-ից 50-ը, Եսայի մարգարեն, Հիսուսի մասին ասաց, երբ տեսնում էր նրա փառքը և խոսում էր նրա մասին։ Պատկերացնում եք Եսայան, Քրիստոսից 750 տարի առաջ ապրած մարգարեն, տեսնում էր Հիսուսի փառքը և խոսում էր նրա մասին։ 42-րդ խոսքն ասում է, որ այնուամենայնիվ իշխանավորներից շատերը նույնպես հավատացին նրան, սակայն փարիսեցիների պատճառով չէին դավանում, որպեսզի ժողովարանից չարտարվեն։ Ինչ ասա նշանակում, նշանակում է, մենք էլ այսօր ունենք շատ մարդիկ, որ իրենց սրտի մեջ գիտեն, որ սա է ճշմարիտը։
Գիտեմ, որ ճշմարիտ հավատքը սա է, պետք է մարդը Աստվածաշնչին հավատա, պետք է Աստվածաշնչի խոսքերով ապրի, պիտի գնա, քարոզ լսի, ոչ թե ծեսերի մասնակցի, ոչ թե չգիտեմ, հավատքը լինի ինչ-որ մշակութային դրսևորում, հավատքը պիտի լինի կյանք, Աստծո կամքին հնազանդության կյանք։ Տեր Հիսուսը այդպես էլ ասաց, ասաց, ինձ Տերը ասելով չեք մտնելու երկնքի արքայություն, այլ իմ հոր կամքը կատարելով։ Իշխանավորներից շատերը հավատացին, բայց մտածում էին, եթե ես այսօր ասեմ, որ Հիսուսի աշակերտն եմ, ինչ կլինի իմ շրջապատի վերաբերմունքը իմ նկատմամբ։ Ինչ կլինի, գրված է ժողովարանից, իրանց կարտաքսեն։ Եվ ասում են, Աստված ջան, գիտենք, որ ճիշտ է Հիսուսն, ճիշտ է Հիսուսի աշակերտ դառնալն, բայց ես ոնց իմ դիրքը թողեմ։ Մարուշադրի լսեք շարունակությունը, քանի որ մարդկանց փառքը գերադասեցին Աստվածայինից։ Հիսուսն աղաղակում էր և ասում, ով հավատում է ինձ, միայն ինձ չի, որ հավատում է, այլ նաև նրան, ով ինձ ուղարկեց, և ով տեսնում է ինձ, լսեք ես խոսքերը, ով տեսնում է ինձ, տեսնում է նրան, ով ինձ ուղարկեց։ Ես իբրև լույս եկա աշխարհ, որպեսզի ամեն ոք, ով ինձ հավատում է, խավարի մեջ չմնա։ Եվ եթե որևէ մեկը իմ խոսքերը լսի ու չպահի, ես ասաց, ճիշտ ավելի մանրամասն ասում, ինչպես է լինում փրկությունը, լսում ես, համաձայնվում ես ու չես պահում։ Դու պատճառ ունես, ինչու չես պահում, դե դու դիրք ունես, իշխանություն ունես, հարմար չի, խնդիրներ կառաջանա, ով իմ խոսքերը լսի ու չպահի, ես նրան չեմ դատի, որովհետև ես չեկա աշխարհ դատելու, այլ փրկելու աշխարհը, ով ինձ անարգի և իմ խոսքերը չընդունի, Քրիստոսի խոսքերը չընդունելը, Քրիստոսի խոսքերը լսելը ու չպահելը, անարգանք է նրա հանդեպ, դրա համար ասում է, ով ինձ անարգի և իմ խոսքերը չընդունի, կամ եկը, որ նրան կդատի, այն խոսքը, որ ես խոսեցի, դա է դատելու նրան վերջին օրը։ Ես չեմ ձեզ դատելու, իմ խոսքերն են ձեզ դատելու, ինչպես, ինչ ա սա նշանակում, սա նշանակում է դատաստանի օրը, չի լինելու, այսպես լավելի շատ եմ խնդրում, սխալվել եմ, արդեն զղջում եմ, սրտաճմլիկ այսպիսի տեսարանները չեն անցնելու, լինելու է մի պարզ, ես կարդամ ինչ ա լինելու, բացվելու են գրքերը, և գրքերի մեջ գրված է, դու հարգել ես իր խոսքը, թե անարգել ես իր խոսքը, խոսքն ա մեզ դատելու։ Եթե մենք հարգել ենք իր խոսքը, Աստված գիտի, որ հարգել ենք, կատարյալ չենք, երբեմն սայթաքել ենք, բայց հարգել ենք, չենք վաճառվել, չենք ծռել, փոխզիջումների չենք գնացել, հասկացել ենք, որ ինքը սա չի ուզում, ամբողջ սրտով ուզեցել ենք իրան ուրախացնենք, գուցե երբեմն չի ստացվել, բայց մենք հարգել ենք իրան, չենք անարգել, չենք ասել, անարգելը ասեմ, որ դուք պարզ իմանաք, անարգելը սա, Տեր Աստված, գիտեմ, որ սխալ եմ անում, բայց այնքան եմ ուզում անել, չեմ կարաչանում, սա Քրիստոսի խոսքը անարգելն է, վերջ։ Իսկ եթե մարդը ասում է, Տեր, ուշ դուր ինձ, չեմ ուզում, պայքարում եմ, չեմ կարողանում, սա անարգել չի, Աստված ասում է, ես քեզ կզորացնեմ, շարունակի արյունթափելիչապ պատերազմի մեղքի դեմ, չի ստացվում, ես քեզ կօգնեմ, կընկնես, կբարձրացնեմ, հասկանու՞մ եք տարբերությունը, այն մեկը չի ուզում, այն մեկը չի կարողանում, սա սիրտ, Աստված սիրտն է մարդու տեսնում, դու չես ուզում, թե չես կարողանում, եթե չես ուզում իրա խոսքը պահես, դու իրան անարգում ես և չունես փրկություն, եթե չես կարողանում, դու իրան բայց շատ ես ուզում, դու իրան հարգում ես և ի վերջո հաղթելու ես դու, դա ժամանակի հարց է, և անգամ եթե չհաղթես է, խաչի վրայի ավազակի պես, միայն քո հարգանքը իր հանդեպ, իր խոսքի հանդեպ, քո հնազանդությունն ու փափագը իր կամքը կատարելու, քեզ արդեն փրկություն է շնորհել, որովհետև փրկությունը գործերով չի, փրկությունը հավատքով է, անգամ եթե քո գործերը ունես հավատքը, բայց դեռ գործերդ կատարյալ չեն, դու փրկված ես, բայց գործեր կան, որ խոսում են անհավատության մասին, այս գործերը բացահայտելու են մարդու անհավատությունը, դա հասկանալի է, չէ՞, ինչպես է լինելու դատաստանը, ուր հասանք, ասում է, իմ խոսքերը, որ ես խոսեցի, դա է դատելու, դրանք են դատելու ձեզ վերջին օրը, որովհետև ես ինքս ինձնից չեմ խոսել, այլ Հայրը, որ ինձ ուղարկեց, նա է ինձ պատվիրել, թե ինչ պետք է ասեմ, ինչ պետք է խոսեմ, և գիտեմ, որ նրա պատվիրանը հավիտենական կյանք է, արդ ինչ որ ես խոսում եմ, այնպես եմ խոսում, ինչպես Հայրը ինձ ասաց, ես ինձնից չեմ խոսում։
Մարդու ընտրությունը Քրիստոսին, Քրիստոսի խոսքերին հավատալ եւ հարգել նրա խոսքը կամ մերժել ու անարգել որոշում է նրա հավիտենական ճակատագիրը։ Դրա համար ուրիշ անուն չկա այս երկնքի տակ, որով լինի փրկություն։ Միայն նա է, որ մեր մեղքերի համար վճարել է, եւ երբ որ մենք հավատում ենք, նրա վճարը գործում է մեր կյանքում։ Վերջնական դատաստանը, եկեք կարդանք կրկին Հայտնություն 20-րդ գլուխ 7-ից 15 խոսքերը։ Հիմա 1000 տարի լրանում է արդեն, երբ 1000 տարի լրանա, Սատանան իր բանտից պիտի արձակվի, 27-ից 15-ը։ Եվ պիտի դուրս գա, որ մոլորեսնի երկրի 4 անկյուններում գտնվող ազգերին, Գոգին ու Մագոգին, նա նրանց պատերազմի պիտի հավաքի, որոնց թիվը ծովի ավազի չափ է, եւ պիտի բարձրանան երկրի լայնությամբ, եւ պիտի շրջապատեն սրբերի բանակն ու սիրելի քաղաքը, բայց երկնքից կրակի չավ ու լափեց նրանց, իսկ դևը նրանց մոլորեսնողը կրակի ու ծծմբի լիճը գցվեց, ընդեղ էին արդեն 1000 տարի ակա Քրիստոսն ու Սուտ Մարգարեն, հիմա էլ Սատանան այնտեղ գնում, որտեղ էին գազան ու Սուտ Մարգարեն, եւ գիշեր ու զոր, նայեք ինչ ա լինում, կրակել է ջուր, եւ այս մոլորեսնողները ասում են, որ վերջ, չկա հավիտենական տանջանք, ինչ ա նշանակում գիշեր ու զոր պիտի չարչարվեն հավիտյանս հավիտենից։ Պարզ չի գրած ժողովուրդը։ Պարզ է գրած։ Գիշեր ու զոր պիտի չարչարվեն հավիտյանս հավիտենից։ Տեսա մի սպիտակ մեծ գահ եւ նրա վրա նստողին, որի երեսից երկինքն ու երկիրը փախան եւ նրանց համար տեղ չգտնվեց, եւ գահի առաջ կանգնած մեծ ու փոքր մեռելներ տեսա։ Գրքերը բացվեցին եւ մի ուրիշ գիրք էլ բացվեց, որը կյանքի գիրքը։ Եվ մեռելները դատվեցին ըստ այդ գրքում գրվածի իրենց գործերի համաձայն։ Ասում եմ, չէ՞ գործեր կան, որ խոսում են մարդու անհավատության մասին։ Եվ այդ գրքերի մեջ ամեն մեկի կյանքի գործերը գրվում են։ Բարելուրը կայանում է նրանում, որ երբ որ մարդը ապաշխարում է, իր գործերի գիրքը ջնջվում է, գիտեք ինչու՞։ Որտեղ ապաշխարությունը հաջորդում է վերստին ծնունդը, մենք փրկաբանության դասի մեջ խոսել ենք սրա մասին։ Վերստին ծնունդ նշանակում է կրկին ծնվել։ Կրկին ծնվելու համար պիտի մարդը մեռնի։ Եվ պատկերացնում եք, ասենք ես վերստին ծնունդ եմ ապրել 2001 թվականին, իմ կյանքի գիրքը գրվում էր, եթե ես չապաշխարեի, այդ ամեն ինչ բացվելու էր, դրվելու էր իմ առաջ, հետո այդ մարդը մեռավ, նոր նա ապրում Քրիստոսով։ Եվ այս նոր մարդը ինքը էլի կատարյալ չի, բայց այն հին մարդու մեղքերի համար պատասխանատու չի, որովհետև նորից ծնված մարդ է, հրաշալի չի։ Ինչպիսի հնարավորություն է տալիս Աստված մարդու, բայց սրան համար պետք է իրական սրտանց ապաշխարություն, պիտի հավատանք Քրիստոսին և ասենք, մենք մեռնում ենք այս աշխարհի համար և ապրելու ենք քո համար, մենք հավատում ենք քո խոսքերին, հավատում ենք, որ այս կյանքը չի, հավատում ենք, որ այս աշխարհի ցանկությունները, այս աշխարհի սերը քո հանդեպ ճշնամություն է, քո կանքը կատարելն է դառնում մեր փափագը, բայց մենք դեռ տկար ենք, այսինքն սխալներ եմ արել իմ հավատքի առաջին տարիներին, բայց Աստված արդեն ինձ որպես իրազավակ վերցնում է, խնամում է, աճեցնում է, ես էլ նվիրվում եմ աշակերտությանը, սովորում եմ, աճում եմ, ապաշխարում եմ ընթացքում կրկին, այն մեծ ապաշխարությունը չի սասա, ընթացիկ սխալների ապաշխարությունը, շտկում եմ, գնում եմ առաջ։ Եվ եթե հավատարիմ մնամ, հիմա կանցնենք այդ հատվածին, եթե հավատարիմ մնամ մինչև վերջ, դեպի այդպես չի, որ փրկությունը գրպանս դերած է, ոմանք էլ այդպես են սովորացնում, ասում են, այ դու որ 2001-ին ապաշխարեցիր, փրկությունը քո գրպանում դրած է, ինչ էլ անես, էլ չես, ոչ մի խնդիր չկա, հիմա կանդրադառնանք աստվածաշնչին, խնդիրներ կան թե չկան, կանդրադառնանք, բայց եկեք այս հատվածը ավարտենք, գրված է, որ ծովը իր միջի մեռելներին տվեց, մահնու դժողքը, անգամ դժողքը, իր միջի մեռելներին, յուրաքանչյուրը համաձայն իր գործերի դատվեց, մահնու դժողքը հրել լիճը գցվեցին, սա է երկրորդ մահը։ Դժողքը ինքը իր պարունակությամբ ամբողջը կանգնում է դատաստանի և նաև կրակել ջույն մեջ է հայտնվում, և ով կյանքի գրքի մեջ գրված չգտնվեց, նա կրակել ջույն մեջ գցվեց։ Ահա, այսպիսին է լինելու վերջնական դատաստանը։ Երկրորդ Պետրոս, 3-րդ գլուխ,
ես սիրում եմ, որ Աստվածաշունչն ամեն սովորեցնում շատ մեկնաբանության տեղ չի թողնում։ Երկրորդ Պետրոս 3-րդ գլուխ 2-ից 7 խոսքերը. Հիշեք Սուրբ Մարգարեների կողմից նախկինում ասված խոսքերը եւ ձեր առաքյալների падգամը Տիրոջ եւ Փրկչի վերաբերյալ, բայց նախ սա իմացեք, որ վերջին օրերին կգան ծաղրողներ, որոնք ըստ իրենց ցանկությունների պիտի վարվեն։ Եվ պիտի ասեն, ուր է նրա գալության խոստումը, քանի որ ժամանակից ի վեր, երբ հայրերը վախճանվեցին, ամեն բան աշխարհի առաջության սկզբից նույնն է մնում։ Այդ բանը պնդելով ցանկանում են մոռանալ, որ Աստծու խոսքով վաղուց ի վեր կային երկինքն ու երկիրը, եւ երկիրը ջրից անջատվեց եւ նրա վրա հաստատվեց։ Դրա համար այն ժամանակվա աշխարհը ջրերով կորսվեց, իսկ այժմ երկինքն ու այս երկիրը նույն խոսքով պահվում են դատաստանի կրակի եւ ամբարիշտ մարդկանց կործանման համար։ Դատաստ, այսինքն կրակով ալինելու, ինչպես այն ժամանակ ջրով եղավ, հիմա այս անգամ կրակով ալինելու եւ ամբարիշտ մարդիկ կործանվելու են։ Իսկ 9-րդ խոսքում կարդում ենք. Տերը խոստումը չի ուշացնում, ինչպես ոմանք կարծում են, թե ուշացնում է, այլ մեր նկատմամբ համբերատար է, որովհետև չի ցանկանում, որ որևէ մեկը կորստյան մատնվի, այլ որ բոլորն են ապաշխարության գան։ Այսինքն Աստված այնքան բարի է, որ այդպես չի ուշացնում, որ միշտ ուշացնելու է, անընդհատ ձգվելու է, չէ, մի օր լինելու է դա, բայց անմիջապես չի անում դատաստանը, որպեսզի շատերը փրկվեն, մենք այսօր, որ ապրում ենք, փրկության հնարավորություն ունենանք։ Բայց լսեք զգուշացումը, հիմա կարդանք զգուշացումները։ Եբրայեցիս 2-րդ գլուխ առաջին 4 խոսքերը. Դրա համար մենք պետք է առավել եւս ուշադիր լինենք մեր լսածներին, որպեսզի երբեք չշեղվենք։ Ինչ վտանգ կա շեղվելու վտանգ։ Որովհետև եթե հրեշտակների միջով ասված խոսք, միջոցով ասած խոսքը հաստատուն եղավ եւ ամեն հանցանք ու աննազանդություն իր արդար պատիժը ստացան, ապա մենք ինչպես պիտի խուսափենք, եթե այսպիսի մեծ փրկության հանդեպ անտարբեր լինենք, որը սկզբից Տիրոջ կողմից հրճակվեց, հետո մեր մեջ հաստատվեց նրա լսողների միջոցով։ Աստված այն վկայիս նշաններով, հրաշներով, տեսակ-տեսակ զորություններով եւ Սուրբ Հոգու պարգևներով ըստ իր կամքի կամեցավ։ Ինչ ասա ասում, ասում է, որ լսեք, անհոգ մի եղեք, փրկություն ընդունելեք, անհոգ մի եղեք, կա շեղվելու հնարավորություն։ Եթե կարդակ ամբողջ նոր գտակարանը, հատկապես Պողոս առաքյալի թղթերը, զգուշացումա, որ դուք չշեղվեք, որովհետև շատ մոլորեսնողներ կան, որ գալիս են ու ուզում են ձեզ շեղեն։ Ով անմիտ գաղատացիներ, ով ձեզ կախարդեց, հոգով էիք սկսել, հիմա մարմնով եք ավարտում։ Այսինքն ինքը սովորաստում է, որ մարմնով եթե գնաք, մարմնավոր կյանք ապրեք, վերջը դրա կործանումը, բայց մենք ապաշխարել ենք, մենք եկեղեցի ենք գալիս, ասպա ով ձեզ կախարդեց, ով ձեզ սովորացրեց այդ սուտ վարդապետությունները, որ եկեղեցի գալով փրկվելու եք, կամ առաջին անգամ մեր ապաշխարության աղոթք արել եք, էլ ոչ ոք ինձ չի կարող խլի Տիրոջ ձեռքից, դավանում եմ, որ ոչ ոք ինձ չի կարող խլի Տիրոջ ձեռքից։ Աստվածաշունչ ասում է, զգույշ եղիր, որ չշեղվես, ոստես ոչ ոք ինձ չի կարող խլի։ Աստվածաշունչը զգուշացնում է, ասում է, այդ մռնչացող առուծը մանա գալիս, որ մեկին կուլտա, դուք իրան հակառակ կանգնեք, Աստուն նազանդեք եւ ինքը կփախչի ձեզանից։ Ոստում ես, ես որ մեղք էլ գործեմ, սատանը այդ ընկերությունը լանեմ, իր ասածով էլ ապրեմ, մեկ Աստված ինձ չի թողի ես գնամ։ Շատ գեղեցիկ է հնչում, բայց սուտ է։ Եկեք ավելի լավ Աստվածաշունչը լսենք, ինչ է ասում։ 2 Տիմոթեոս 4:6-8 Պողոս առաքյալի հայտնի խոսքերն են. «Բարի պատերազմս պատերազմեցի, ընթացքս կատարեցի, հավատքս պահեցի»։ Հիմա մնում է ինձ արդարության պսակը, որ Տեր տալու է բոլոր իրեն սիրողներին, փրկվածներին։ Հիմա լսեք, «Բարի պատերազմը պատերազմեցի, ընթացքը կատարեցի, հավատքս պահեցի»։ Ինչ է այդ, ի՞նչ պատերազմի մասին է խոսքը։ Սատանան ուզում է մեր հավատքը գողանա։ Գիտեք ինչի՞։ Փրկությունը հավատքով։ Եթե որ ինքը կարողացավ մեր հավատքը գողանա, դուք ասես հնարավոր չի սատանան իմ հավատքը գողանա։ Տեսնենք ինչ է ասում Աստվածաշունչը Եբրայեցի 10-րդ գլխում։ Կարդանք 36-39 խոսքերը։ «Ձեզ համբերություն է պետք, որպեսզի Աստծո կամքը կատարելով խոստումը ստանաք»։ Իսկ եթե հանկարծ գա իմ կյանքում մի պահ, որ ես ասեմ, հերիք, ամբողջ կյանքս Աստծո կամքն եմ կատարել, մի քիչ էլ իմ մարմնի ցանկությունների կամքը կատարեմ, ի՞նչ ա լինելու։ Ասում ա, ձեզ համբերություն է պետք, որ Աստծո կամքը կատարելով խոստումը ստանաք։ Իսկ
հետո խոսում է, որ փրկությունը հավատքով է, իսկ 39-րդ խոսքում ասում է, լավ 38-ը կարդա, մարդարը հավատքով կապրի, իսկ եթե մեկը հետ քաշվի հավատքի ճանապարից, իմ հոգին նրան չի հավանի, իսկ մենք հետ քաշվողներ չենք, որ կորսվենք, հետ քաշվողներին ինչ ա լինում, կորսվում են իրենք, իսկ մենք հետ քաշվողներ չենք, որ կորսվենք, այլ մեր հոգիների փրկության հավատացողներ, մենք պահում ենք հավատքը։ Տեր Հիսուսը ինքն էր ասում հայտնություն 3:5-ում, ասում էր, հաղթողի անունը չեմ ջնջի կյանքի գրքից, իսկ հետ քաշվողների անունը ինչ ենք հասկանում, իսկ հավատքի պատերազմում պարտվողների, որ ասում են, հոգնել ենք հավատքի համար, պատերազմը այսքան տարի սուրբ ենք ապրել, մի քիչ հանձնվենք մեղքի աճույքներին, ինչ ա լինելու, եթե այս մարդը չափաշխարհի իհարկե, կամ սահմանը անցնի, Աստծո հետ առևտուր չպիտի անի մարդը, այն որ ասում են, դեռ կհասցնենք ապաշխարհին, հա գիտենք, որ մեղքով ենք ապրում, բայց մեծանանք, էլ որ մարմինը չուզի մեղքը, այն ժամանակ կապաշխարհենք, Աստծո հետ առևտուր մի արեք, ոչ ոք չգիտի իր վաղվա օրը, և ոչ ոք չգիտի սահմանը, մի օր Աստված կարա մարդու միտքը փակի, ույնք էլ չհասկանա էլ, որ պիտի ապաշխարհի, որտև սահման կա, որ մենք չպիտի անցնենք։ Իսկ հավատացյալների դատաստանը նկարագրված է, սա մեզ հետ էր պահում, որ չընկնենք երկրորդ հարության մեջ, իսկ հավատացյալների դատաստանը նկարագրված է առաջին Կորինթացից 3:12-15, հիշում եք, ով կառուցի այս հիմքի վրա ոսկի արծաթ, թանկարժեք քարեր, իսկ ոմանք էլ կկառուցեն խոտ, եղեգ ու փայտ, կրակով անցնելու, ասում է, իրանց, եթե, այսինքն ժամանակավորի ու հավիտենականի մասին է խոսքը, քո կյանքը ապրել ես հավիտենականի համար, ոսկի արծաթ, թանկարժեք քարեր, ինչ ա լինում, որ կրակով անցնում ա, ուշին բա, զտվում այ, ավելի գեղեցիկ ա դառնում, իսկ եթե ապրել ես այս ժամանակավոր կյանքի համար, բայց հավատք ես ունեցի, հավատքը պահել ես, բայց գործերդ, որ Տերը ասում էր գանձերը երկնքում դիզեք, քո գանձերը բոլորը ստեղ ես դիզել, գնում ես Տիրոջ առաջ կանգնում ես, ասում ես կփրկվես, հավատքը պահել ես, բայց որպես կրակից անցած, բոլոր գործերը կայրվեն այդպիսի մարդու, բայց ինքը կփրկվի։ Գանք կրկին դատաստանի թեմային, Երկրորդ Թեսաղոնիկեցիս առաջին գլուխ, ոնց որ երկար ա ստացվում է սրվա դասս, բայց վերջին դասն ա, ոչինչ պիտի ինձ ներեք, Երկրորդ Թեսաղոնիկեցիս առաջին գլուխ 6-9 խոսքերը, կարևոր ճշմարտություններ են, որ պիտի ամեն ինչ իր տեղը ընկնի, քանի որ արդար է Աստծո առաջ ձեզ նեղություն պատճառողներին հատուցել նեղությամբ, իսկ ձեզ նեղություն կրածներիդ հանգիստ մեզ հետ միասին, իր զորության հրեշտակների հետ երկնքից Տեր Հիսուս Քրիստոսի հայտնվելու ժամանակ, բոցավառ կրակով վրեժառնեն նրանցից, ովքեր Աստծուն չեն ճանաչում և մեր Տեր Հիսուս Քրիստոսի ավետարանին չեն հնազանդվում, նրանք պատիժ կգրեն հավիտենական կործանումով, զրկվելով Տիրոջ երեսը տեսնելուց և նրա փառավոր զորությունից, ինչ ա լինելու նրանց, ովքեր եկեղեցուն դեմ են, ճշմարիտ եկեղեցուն դեմ են, հավատքի մարդկանց ատում են, ինչ ա լինելու են մարդկանց, ովքեր նեղություն են տալիս Քրիստոսի եկեղեցուն, ովքեր Աստծուն չեն ճանաչում, ովքեր իրանց մտքի Աստծուն են պաշտում, ինչ ա լինելու ես մարդկանց հետ, ովքեր Հիսուս Քրիստոսի ավետարանին չեն հնազանդվում, պարզ գրած է այստեղ, նրանք պատիժ կգրեն հավիտենական կործանումով զրկվելով Տիրոջ երեսը տեսնելուց և նրա փառավոր զորությունից։ Հասկանում ենք, որ հավիտենական տանջանքի մասը կազմելու նա, որ Տիրոջ երեսը չեն տեսնելու և հավիտենապես հավիտենական տանջանքի մեջ են լինելու։ Մատթեոսի ավետարան 25-րդ գլխի 41-46 խոսքերում Տեր Հիսուսը ասում էր, որ բոլոր են մարդիկ, ովքեր այսպիսի կյանքով կապրեն, ովքեր իրեն կմերժեն, կհայտնվեն կրակե լճում, որը ինքը շեշտում է, Աստված չի ստեղծել մարդկանց համար, այլ ստեղծել է Սատանայի և իր անկած հրեշտակների համար,
նախատեսել այդ վայրը, բայց բոլոր մարդիկ, ովքեր Քրիստոսի ավետարանը կմերժեն, ովքեր Քրիստոսի խոսքերը ուսուցումները կմերժեն, հայտնվելու են այնտեղ։ Սա Տեր Հիսուսն էր ասում Մատթեոսի ավետարան 25-րդ գլխում։ Նաև Մարկոսի ավետարան 9:44-ում և մնացյալ հատվածներում ասում է, որ այդ հավիտենական տանջանքն է նկարագրում, ասում է, որ այնտեղ կրակը, գիտեք, այնպիսին է լինելու, հարության ժամանակ, այս երբ որ մենք հարություն առնենք, և երբ որ հարություն առնեն երկրորդ հարության ժամանակ դատաստան գնացողները, իրենք հարություն, երբ որ կա, մարմնով հարություն ադա, մարմին են ստանան, թե են մարմինը հավիտենական են, դրա համար Տեր Հիսուսը ասում էր, կրակը կայլի ու չի ավարտվի, և գրածա որդը կուտի ու չի վերջան, այսինքն ցավը կա, տանջանքը կա, բայց վերջը չկա, հավիտենականը սա է, որ մարդը հասկանում է, ինչից է Աստված իրան ազատել, երբ որ այս գիտակցությունը գա, երբ որ մարդը հավատա, ինքը էլ չի մտածի ժամանակավոր հաճույքների հետ մի քիչ խաղանեմ, ամբողջապես կնվիրվի, եթե միայն հավատա Տեր Հիսուսի այս խոսքերին, թե ինչ է նշանակում հավիտենական տանջանք։ Եվ Տերը նաև սովորացնում էր, որ այնտեղ լացա լինելու և ատամների կրճտոց։ Մատթեոս ավետարան 13-րդ գլխում 40-43 հատվածում որումների առակի մեկնաբանության մեջ։ Երկրորդ Պետրոս 2-րդ գլուխ, մոտենում եմ արդեն ավարտին, քիչ-քիչ, մի քիչ արագացրած եմ գնում, բայց կարևոր հատվածներ են, որ պետք է հստակ մենք իմանանք սա։ Օրինակ 4-րդ խոսքը ասում է, քանի որ եթե Աստված մեղանչած հրեշտակներին չխնայեց, այլ խավարի կապանքներով տարտարոսը գցելով դատաստանի համար պահեց, այսինքն, ոմանք գիտեք, այսպիսի մարդիկ կան, ասում են, լսի, դու քո երեխուն, ըտենց պատիժ կուղարկես, ասում ես չէ, անկեղծ ասած չէ, ասում են, բա Աստված, մենք բոլորս իրա երեխեքն ենք, ոչինչ որ մեղքի կյանքով են կապրում, ոնց ինքը մեզ կուղարկի այդպիսի հավիտենական անհույս տանջանքի մեջ, հլը մտածի, ոնց, մեկ ինձ ասում էր, դու քո երեխուն կրակի վրա խորոված կանես, ասում եմ չէ, բա ինքը ոնց ինձ կգցի կրակել լիճը, եկեք կարդանք Աստծո խոսքը, լավ, եկեք կարդանք Աստծո խոսքը, նույն երկրորդ Պետրոս, երկրորդ գլուխ, 9:10 խոսքերը ասում է հետևյալը, Տերը գիտի աստվածապաշտներին փորձությունից փրկել և անիրավներին դատաստանի օրվա համար պահել։ Մանավանդ նրանց, որոնք գնում են մարմնական բիղս ցանկությունների հետևից և արհամարում են Աստծու իշխանությունը։ Հանդուգն ու ինքնահավան, նրանք չեն վախենում երկնային փառքը հայհոյելուց։ Աստված բոլորին է սիրում, այնքան է սիրում, որ իր որդուն է զոհել, որ բոլորը փրկվեն, գրված է Հիսուս Քրիստոսը քավություն է ամբողջ աշխարհի մեղքերի համար, բայց երբ որ մարդը ասում է, ես արհամարում եմ քեզ, արհամարում եմ քո խոսքը, ես սիրում եմ աշխարհը, ապրելու եմ աշխարհի ցանկություններով, իմ մարմնի ցանկություններով, իմ եսի ցանկությունով, իմ աչքերի ցանկությունով, Աստված ասում է, դու իմ զավակն ես, բայց դարել ես իմ թշնամին, դու ապստամբես, դու ոչ միայն ինքդ ես կործանում գնում, այլ օրինակ ես մյուսների համար, քեզ նայելով իմ զավակները օրինակ են վերցնում և իրանք էլ են գնում կործանման։ Պատկերացրեք, ընտանիքում մի երեխան սկսում է մյուս երեխաներին սպանել, հիմա հայրը պիտի ասի, դե լավ, իմ երեխեն ա, թող զբաղվի, հա, տենց ենք մենք պատկերացնում հորը, ոչ, հայրը ասում ես, ամեն ինչ անելու եմ, որ պատժեմ, անգամ եթե չկարողանամ ուրիշ կերպ կանգնեցնել, ես կործանելու եմ, ես սպանելու եմ իրան, որ մյուսներին վատ օրինակ չլինի, որտեղ բոլորդ վատ օրինակ եք, ու այդպիսի ապրելակերպով գիտեք, թե լավ ապրելակերպն է քարոզ, թե վատ ապրելակերպն է քարոզ, քարոզը, երբ որ մարդը ասում է, ինչ Աստված, ինչ Աստվածաշունչ, դա քարոզը, Աստծո դեմ, ինքը գնում է կործանում, մյուսներին էլ իր հետ տանում է, և Աստված ասում է, իր խոսքի մեջ, Տերը գիտի աստվածապաշտներին փորձությունից փրկել, իսկ անիրավներին դատաստանի օրվա համար պահել, մանավանդ նրանց, որոնք գնում են մարմնական բիղս ցանկության հետևից և արհամարում են Աստծո իշխանությունը, հանդուգն ինքնահավան, նրանք չեն վախենում երկնային փառքը հայհոյելուց, ինչ է նշանակում սա,
մարդը հայհոյում է երկնային փառքը, երբ որ ասում է դու ինձ մի սովորացրի ես ոնց ապրեմ, ես կապրեմ նենց ոնց որ ուզում եմ, դու էլ պիտի ինձ փրկես, ինձ չփրկես, ում փրկես, սա նշանակում է երկնային փառքը հայհոյել։ Հիմա գանք մի հատված էլ կա այստեղ, եկեք սա էլ կարդամարակ, 17-ից, նույն գլխի 17-ից 22-ը, և անցնենք դրական մասին, լավ, սրանք այդպիսի մարդիկ, անջուր աղբյուրներ են, մրրիկից քշված ամպեր, որոնց համար խավարի մթությունն է հավիտյան պահված, որովհետև ունայն և ամբարտավան բաներ խոսելով, գիճությամբ, մարմնական ցանկություններով խափում են նրանց, ովքեր իսկապես փախել են մոլորության մեջ ապրողներից, նրանց ազատություն են խոստանում, մինչդեռ իրենք ապականության ծառաներ են, որովհետև ինչից մեկը հաղթվի, նրան էլ ծառայում է։ Մարդիկ էին եկել, որ եկեղեցիներում քարոզում էին, Պետրոս Առաքյալ իրանց դեմագրված, դեմագրում սա, մարդիկ էին եկել, որ ասում էին, Աստված այնքան բարի է, որ իր շնորհքը մեր բոլոր մեղքերը ծածկում է։ Ասում է, իրանք ազատություն են խոստանում, ասում են, ազատ եղեք, ինչ մեղք, ինչ բան, ինչ եք ես խիստ քարոզիչներին լսում, ապրեք ձեր կյանքը, Տերը բարի է, վայելեք, մենք շնորհքի տակ ենք, մենք հո Մովսեսի օրենքի տակ չենք, որ մտածենք պատվիրան պահելու մասին, մենք Մովսեսի օրենք չենք պահում, Պողոս Առաքյալն ասում էր, ես Քրիստոսի օրենքի տակ եմ, դե Պողոս Առաքյալը ասում էր, ես Քրիստոսի օրենքի տակ եմ, մենք ասենք, մենք Քրիստոսի օրենքը մերժում ենք, պատվիրան պահելը սխալ է, չէ, դեռ կարդանք այդ հատվածը, նրանք ազատություն են խոստանում, բայց ապականության ծառաներ են, հիմա լսեք շարունակությունը, որովհետև նրանք, ովքեր հեռացել են աշխարհի պղծություններից, մեր Տեր Հիսուս Քրիստոսի մասին ունեցած գիտությամբ, Քրիստոսին ճանաչեցին, նայք ումա նկարագրում, Քրիստոսին ճանաչեցին, ապաշխարեցին, վերստին ծնունդը ապրեցին, հեռացան աշխարհի պղծություններից, բայց դարձյալ դրանց մեջ թաթախվելով պարտվել են, նրանց վախճանը ավելի վատ կլինի, քան նախկինում, որովհետև նրանց համար ավելի լավ էր, որ արդարության ճանապարհը ճանաչած չլինեին, այսինքն այս մարդիկ արդարության ճանապարհը ճանաչել են, նրանց համար ավելի լավ էր, որ արդարության ճանապարհը ճանաչած չլինեին, քան ճանաչեցին և հետ քաշվեցին այն սուրբ պատվիրանից, որ ավանդվեց իրենց, նրանց է վերաբերում ճշմարիտ առածը, շումն իր փսխածին է վերադառնում կամ լվացված խոզի աչքը ցեխի մեջ է, լավ էր, որ ճանաչած չլինեին, հասկանում են, որ ճանաչել են, ինչ ա լինում այդ մարդկանց հետ, որոնք ճանաչել էին, բայց կրկին ասացին, դե լավ, հոգնել ենք, մի քիչ էլ մեր մարմնի ցանկություններին տեղ տանք, ավելի լավ էր ճանաչած չլինեինք, գայթակղություն լինողների համար, սովորաբար այսպիսի մարդիկ եկեղեցում գայթակղություն են, և գայթակղություն լինողների համար Տեր Հիսուսն ասում էր, ավելի լավ էր ընդհանրապես ծնված չլինեին իրենք, որտեղ այնպիսի մեզ դատաստանալն էր, որտեղ իրանք մենակ իրանք չեն կործանում, իրանց հետևից մի ամբողջ տկար հավատք ունեցող մարդկանց խմբեր են կործանում, հիասթափվում, ահա որ դատաստանը սպասվում այսպիսի մարդկանց հետ քաշվողների, դրա համար Տեր Հիսուսն ասում էր, ով մինչև վերջ համբերի, ով հաղթի մինչև վերջ, համբերություն է ձեզ պետք, որ Աստծու կամքը կատարելով խոստում կստանա, մեր վստահությունը մեր ուժի վրա չի, բայց Սատանան երբեք քեզ չի կարա գողանա Հիսուսից, ինքը կարա գայթակղի քեզ, և դու քո կամքով գնաս, ասես, դե լավ, հոգնել եմ սրբության կյանքից, հոգնել չկա, Սուրբ Հոգու հետ հոգնել չկա, քաղցրա ես կյանքը, և դու կարաս սայթակես, բայց չպետի հրաժարվես Տիրոջից, սայթակում ես ապաշխարհին, ինչ է հավիտենությունը, խոսենք հավիտենության մասին, լավ, առաջին Հովանու երրորդ գլխի 1-3-ն ասում է, շատ բան չգիտենք հավիտենության մասին, և մենք էլ էստեղ, երբ որ Աստվածաշունչը ասում է, շատ բան չգիտենք, մենք էլ կարանք ասենք, շատ բան չգիտենք, մենք գիտենք երկու ճանապարհ կա, մեկը այն, ինչ որ նկարագրվեց, հավիտենական տանջանքը ամբարիշների համար, հետ քաշվողների համար և Քրիստոսի ավետարանը մերժողների համար, Քրիստոսի խոսքը անարգողների համար, մեկը հավիտենական կյանքը, Տիրոջը հավատարիմների համար, նրանք, ովքեր կհավատան, մա շատ բան չգիտենք, բայց ասում է, երբ որ նա վերադառնա, կլինենք այնպես, ինչպես նա,
Հայտնություն 21-ում է նկարագրվում, շատ շատ գեղեցիկ մի հատված, հայտնություն 21-ի 3-ից 5-ը ընթերցենք, ասում է, ահա Աստծո խորանը, որ նա բնակվելու է մարդկանց հետ, նրանք կլինեն նրա ժողովուրդը, իսկ ինքը կլինի նրանց Աստված, որ նրանց հետ է, նրանց աչքերից պիտի սրբի ամեն արտասուք, ավետենության մասին կյանքը Աստծու հետ, ինչպիսին է լինելու, արտասուք Տերը ինքը սրբելու է քո աչքերից, հասկանում եք սա ինչ է նշանակում, այլևս մահ չի լինելու, չի լինելու նաև ոչ սուք, ոչ աղաղակ, ոչ ցավ, որովհետև նախկիններն անցան, և գահի վրա նստողն ասաց, ահա ամեն բան նոր եմ դարձնում, նոր, որը մենք այնքան էլ չենք հասկանում, ինչ է նշանակում, բայց շատ լավ է, ես որ ինչքան որ հասկացան, բավարարա, որ մենք հասկանանք, որ երկու ճանապարից խելամիտ մարդիկ ընտրում են փրկության ճանապարհը և ոչ թե կործանման ճանապարհը։ Իհարկե սատանան խաբում է, սատանան խաբում է նրանով, որ մարդ լավ ալնելու, դու ես կործանման ճանապարհով գնա, վերջը լավ ալինելու, Աստված ասում է, լավ չի լինելու, արի ես ճանապարհի վրա, ստեղ լավ լինեի։ Հիմա 21-27-ում տեսնում ենք, ովքեր են մտնելու այս ճանապարհով, ովքեր են գնալու այս ճանապարհով, և ովքեր չեն մտնելու, լավ, և նրա մեջ չի մտնելու ոչ մի անմաքրություն, ոչ էլ պղծություն և ստություն անողը, այլ միայն նրանք, ովքեր գրված են գառան կյանքի գրքում։ 22-ի 1-ից 5-ը կարդանք, մի քիչ էլ հասկանանք ինչպեսին է լինելու հավիտենությունը, հրեշտակն ինձ ցույց տվեց կյանքի ջրի գետը, փայլուն ինչպես բյուրեղ, որ բխում էր Աստծու և գառանգահից, և նրա հրապարակի մեջտեղում գետի այս ու այն կողմերում կյանքի ծառն էր, որ 12 պտուղ էր տալիս ամեն ամիս իր պտուղն էր տալիս, իսկ ծառի տերևները ազգերին բժշկելու համար էին, այնտեղ այլևս նզովք չի լինել, անեծք չի լինել, Աստծու և գառանգահը նրա մեջ է լինելու, նրա ծառաները պաշտելու են նրան, այնտեղ պաշտամունք է լինելու, այնտեղ երկրպագություն է լինելու, և տեսնելու են նրա երեսը, և նրա անունը նրանց ճակատների վրա է լինելու, մենք տեսնելու ենք նրա երեսը, և նրա անունը մեր ճակատների վրա է լինելու, այնտեղ գիշեր չի լինելու, ճրակի և արեգակի լույսի կարիք չի լինելու, ես չգիտեմ այդ ինչ նոր տիեզերք Աստված ստեղծելու, թե տիեզերք չի ստեղծելու, նոր երկինք, նոր երկիր, ինչ ա նշանակում, բայց այնտեղ արեգակի կարիք չի լինելու, գիտեք չէ մենք մեր ժամանակը չափում ենք արեգակով, արեգակի կարիք չի լինելու, որովհետև Տերը Աստված է լուսավորել նրանց, և պիտի թագավորեն հավիտյանս հավիտենից, Աստված լույսն է լինելու մեր, շատ բան չենք հասկանում ինչպես է լինելու, բայց շատ լավ է լինելու։ Հիմա նայեք 22-ի 14-15-ը, ովքեր են փրկվելու և ովքեր չեն փրկվելու, ևս մեկ անգամ երանելի են նրա պատվիրանները պահողները, են բոլոր մոլորեցնողները, որ ասում են, պատվիրանները էդի հին անցած բաներ են, մենք կարևորի փառաբան ենք Աստծուն, ի՞նչ կարևոր է, ի՞նչ կյանքով ենք ապրում, լսեք, երանելի են նրա պատվիրանները պահողները, որովհետև նրանցն է իշխանությունը կյանքի ծառի վրա, և քաղաքի դռնով ներս կմտնեն, դրսում են շները, շնացողները, կախարդները, պորնիկները, մարդասպանները, կրապաշտները և ստություն սիրող ու գործող բոլորը։ Շատ իր եղեք, նայք ես թվարգման մեջ նաև ստությունն է, սուտ, մի խապեք, ոչ մեկին, մի խապեք, ոն մտացում են, հոնց կարելի է չխապել, մանավանդ մեղքի մեջ ընկած ծառայողները ասում են, ոչ չխապենք ես ժողովրդին, որ ճիշտ ասենք խայտառակ կլինենք, շատ լավ, հիշում եք այն մարդիկ, որ հավատացին, ասում են, մարդկանց փառքը ավելի սիրեցին, քան թե Աստծուն, ավելի լավ այստեղ խայտառակ կլինես, այնտեղ ստություն աստողների մեջ չլինես, քան թե, այսինքն մարդ ինքն է ընտրում, կարող ասում ավելի լավ է ես այստեղ, Սավուղը ինչ էր ասում, Սավուղը Սամուելին վերարկում, որ պատրեց, հիշում եք, ասեց, քաշում էր Սամուելը, չէր գալիս, ասում էր, լավ Աստված թողել ինձ, թողել է, գոնե արի մարդիկ իմանան իբրև թե դու իմ հետ ես, որ դու իմ հետ ըլնես, կիմանան, թե Աստված իմ հետ է, ոչ ինչ, որ Աստված թողել, այսինքն ինձ հետ քան էլ չի հետաքրքրում, մարդկանց կա իրենց չի հետաքրքրում, իրենք սուտ են խոսում, ժողովրդին խաբում են,
չգիտեմ իրենց շահի համար են սուտ խոսում, իրենց անունի համար են սուտ խոսում, դրսում են շները, կախարդները, պորնիկները, մարդասպանները, կրապաշները և սդություն սիրող ու գործող բոլորը։ Ահա, այսպիսին է վերջին դատաստանը լինելու և հավիտենական տանջանքը, հավիտենական փրկությունը, երանությունը Աստծու հետ։ Եվ ես շատ եմ սիրում այս խոսքը առաջին Կորինթացի 2:9-ին։ Ինչ որ աչք չտեսավ, ականջ չլսեց, մարդու սիրտ չընկավ, այն Աստված պատրաստեց իրեն սիրողների համար։ Հիմա վաղճանաբանության վերջին դասը, հույս ունեմ, որ գիտեմ, որ շատ հարցեր կա մարդկանց հետաքրքիր, ինչ ենք անելու ընտեղ, չգիտեմ, ոմանք էլ երազ են տեսնում, կամ չգիտեմ, բան ենք անելու, տենց չեմ ուզում ասեմ, ոչ մեկին չվիրավորեմ, իմ համար հիմքը Աստվածաշունչն է, և գրվածը, գրվածից ավելին մի խորհեք, հստակ է, ինչպես հասնենք փրկության, և ինչ անենք, որ չընկնենք հետ քաշվողների կամ Աստծուն անարգողների ու մերժողների վայրը, հավիտենական տանջանքի վայրը, սա հստակ է, մնացածը ինչ ա լինելու, եկեք վստահենք Տիրոջը, եթե ասում ա, դուք չեք էլ կարող, մարդու միտք չի ընկել են, ես ինչ ես պատրաստել եմ ինձ սիրողների համար, ինչ պարտադիր ա մենք ընկնենք մտային ֆանտազիաների մեջ, հասկանանք ինչ ա եղել, մեկ ասի սենց ա լինելու, մեկն էլ ասի տենց չի լինելու, ու սկսենք, չգիտեմ, չգրված բաների շուրջ բանավիճել, ոչ, կա երկու ճանապարհ, փրկության և կործանման, և Աստված այնքան է սիրում յուրաքանչյուր մարդու, որ իր խոսքի մեջ հստակ գրեց, իմ որդուն զոհում է որպես ձեր մեղքերի պատիժ, իրեն հավատակ, իր խոսքերին հավատակ, իր խոսքերը հարգեք, կունենաք փրկություն, իրեն մերժեք, իր ավետարանը մերժեք, իր խոսքերը մերժեք, ձեզ փրկություն չի լինելու, որովհետև ես իմ ամենաթանկն եմ զոհել, իսկ դուք արհամարում եք իմ սերը։ Եվ դուք ոչ միայն գնում եք կործանում, այլ վատ օրինակ եք շատ-շատ իմ զավակների համար, որ ձեզ նայելով կարծում են, թե դա է ճիշտ ճանապարհը, և դուք անպատիժ չեք մնա, ավելի լավ է ապաշխարեք, եկեք կանգնենք աղոթքի։ Շնորհակալ ենք Տեր քո խոսքի համար, քո հստակ խոսքի համար, քո սիրո համար և քո արդար դատաստանի համար, Տեր, և դու ամեն ինչ հոգացել ես մեզ համար, Տեր, այն ինչ պետք է կյանքի և աստվածապաշտության համար, դու հոգացել ես, ոչ մի բան պակաս չես թողել, հոգացել ես, որ քո խոսքը անարատ կերպով հասնի մեզ, հոգացել ես, որ ճշմարիտ խոսք քարոզող, ուսուցանող եկեղեցիներ լինեն աշխարի վրա, այո, կան նաև մոլորեցնողներ, բայց նաև խոստում ունես, որ ով փնտրում է, նա գտնում է Տեր։ Շնորհակալ ենք, որ քո հոգին ես տվել ամեն քեզ հավատացողին, խոսքը Սուրբ Հոգին եկեղեցին բավարար են, որպեսզի մենք լինենք ապահովության մեջ, և մենք չտրվենք մոլորություններին, աշխարհի գայթակղություններին, այլ հավատարիմ մնանք մինչև վերջ, և քո խոսքին նազանդվելով հաղթենք հավատքի պատերազմը, և աղոտ կսա Տեր, որ շատերի ապաշխարության պատճառ դառնա վաղճանաբանության այս դասընթացը, և նաև աղոթում եմ, որ զորացնես քո հոգով, որ քո զավակները կարողանան Պողոս առաքյալի պես ասել, բարի պատերազմս պատերազմեցի, հավատքս ընթացքս կատարեցի, հավատքս պահեցի։ Այո Տեր, թող մենք հավատքը պահողներ լինենք մինչև վերջ, և ոչ թե հետ քաշվողներ, որպիսի քո գովասանքին արժանանանք, որ մեզ այդ օրը ասես, ապրես բարի և հավատարիմ ծառա։ Աղոթում ու խնդրում ենք Տեր Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։